արժանապատվության։ Ուզում եմ հիշեցնել, որ արժանապատվությունը սոսկ բառ չէ, այն մարդու անոտարելի իրավունքն է։ Մեր հայրենակիցներից փորձում են խլել այս իրավունքը կապիտուլյացիայի, ազգային նվաստացման, անվտանգության երաշխիքների բացակայության պայմաններում, երբ քաղաքական դիմախոսներին ու նրանց համախոհներին համատարած գաղտնա լսում են ու զրկում անձնական կյանքի իրավունքից, երբ ծանր հոգեբանական ու սոցիալական իրավիճակում հայտնված զոհված զինվորի ընտանիքին պետության ունեցած պարտավորությունները կատարում են հերթերում ժամերով սպասեցնելով, երբ Հայաստանի Հանրապետության հարկատուների և բարերարների հաշվին գործող զինվորների ապահովագրության հիմնադրամի փոխհատուցումը ներկայացնում են որպես կապիտուլյանտի անձնական լավություն, որի դիմաց սկավոր կինը պարտավոր է կանգնել տեսախցիկի առջև և շնորհակալություն հայտնել։ Իդեպ, սա ճիշտ նույն այն հիմնադրամն է, որի ստեղծման համար մենք գործող վարչախմբի ներկայացուցիչների կողմից ժամանակին անխնակ հնադատության արժանացանք, իսկ հիմա անամոթաբար մսխում են ոչ իրենց ստեղծածը։ Արժանապատվությունն անոտարելի իրավունք է, իսկ վերջինիս